Էն ինչ հիմա կասեմ, հետաքրքիր է բոլորիս։ Գիտեք ինչու են տղամարդկանց մեծ մասը Հայաստանից մեկնում արտերկիր աշխատելու։ Որտեւ այսօրվա ղեկավարությունը մեր բոլորի մասին չի մտածում։ Նրանք զբաղված են միայն իրար մեջ պարգևավճարներ բաժանելով։ Բայց մենք ունենք 5 քայլ, որով կփոխենք ամեն ինչ։ Քայլ առաջին. մարզերում բացվելու են գործարաններ, որի արդյունքում ստեղծվելու է 300 հազար նոր աշխատատեղ, որ բոլորն ունենան աշխատանք ու հանկարծ չմտածեն երկրից արտագաղթելու մասին։ Քայլ երկու. Եթե ունեք փոքր խանութ կամ վարսավիրանոց, անհատ ձեռներեցեք, ապա պետությունը հարկ չի վերցնելու ձեզանից։ Հարկերը լինելու են 0%, մինչև դուք ոտքի կանգնեք ու դառնաք միջին ձեռնարկություն։ Այդ աշխատած գումարն էլ մնալու է ձեր տներում։ Քայլ երեք. Դեղերը դառնալու են ամենաքիչը 20% էժան։ Պետությունը էլ թույլ չի տալու, որ գները անիմաստ բարձրանան, ու այս ամեն ինչը լինելու է շատ մեծ բեռի թեթևացում բոլորիս ընտանիքներում։ Քայլ չորս. Գյուղացին իր բերքը վաճառելու խնդիր չի ունենա այլևս։ Լինելու են մթերման կայաններ, որոնք առնելու են ձեր բերքը նախապես կնքված պայմանագրերի համաձայն։ Քայլ հինգերորդ. 20 հազար նոր բնակարան երիտասարդների համար։ Պետությունը շինարարին տալու է հող, գազ, ջուր, լույս, ու այդ ամեն ինչը կտրուկ էժանացնելու են գները, որ բոլորդ ունենաք ձեր տաքուկ անկյունը։ Ու այս ամենը հեքիաթ չի։ Սա Սամվել Կարապետյանի կողմից երաշխավորված ծրագրի մի մասն է։ Ու ինչպես բոլորս գիտենք, Սամվել Կարապետյանն ինչ ասում, անում է։ Միացեք մեզ, միացեք ձեր աջակցությամբ, որ միասին սարքենք ուժեղ Հայաստան։